Յուրաքանչյուր մարտական գործողության ժամանակ իհայտ են գալիս դժվար իրավիճակներում հրամանատարների արագ և ճիշտ որոշումներ կայացնելու և հրամաններ արձակելու կարողությունը, որն էլ նրանք իրենց հերթին հասցնում են ենթակա ստորաբաժանումների հրամանատարներին, ովքեր անհապաղ պետք է իրականացնեն դրանք։ Հրամանատարի ղեկավարման փորձառությունն ու ունակությունների բացահայտումը շարունակական գործընթաց է, որն իհայտ է գալիս դեռևս վաղ տարիքից, սակայն զինվորականի դժվարին ու պատասխանատու մասնագիտությունն ընտրելու պահից, առավել ևս առաջին զինվորական կոչումը ստանալուց հետո, ապագա հրամանատար երիտասարդ սպան ձեռք է բերում բնավորության հաստատում գծեր, նրա հմտությունները մշտապես կատարելագործվում են։ Առաջին բանակային զորամիավորումում վերջերս անցկացված հրամանատարական հավաքներում ենթակա զորամասերի հրամանատարների ու հրամանատարի տեղակալների հետ լսարաններում ու դաշտային պայմաններում կազմակերպված ուսուցողական ու ցուցադրական պարապմունքներն ուսանելի և հետաքրքիր լինելուց բացի ընթացան հարուստ ու հագեցած ծրագրով։ Փորձի փոխանակում, փորձառության տարածում, ռազմական գիտելիքների խորացում, զորքերի ու սպառազինության բնագավառի նորությունների, հակառակորդի ռեալ ու քողարկված ուժերի մասին իրական պատկերացում, մարտի լավ նախապատրաստման ու վարման միջոցով ստեղծված մարտական իրավիճակների փայլուն տիրապետում, որոնք նպաստում են զորքերի մարտունակության մակարդակի անընդհատ աճի։ Այս ամենը զինծառայողների ուշին, դիտարկից ու կարգապահ ծառայության արդյունք է, որի խթանման միջոցներից մեկն է նման տիպի հավաքների կազմակերպումն է։ Հավաքների պետ զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը, զորամիավորման հրամանատարի տեղակալ գնդապետ Թեմուր Շահնազարյանն ու ցուցադրական պարապմունքներում ընդգրկված ստորաբաժանումների ու տեղամասերի պատասխանատուներն արել էին ամեն ինչ, հրամանատարական հավաքները բարձր մակարդակով իրականացնելու, ուսուցանվողներին խոր ու համակոմանի գիտելիքներ տալու, նրանց կողմից նոր գործնական հմտություններ ձեռք բերելու, դրանք ավելի կատարելագործելու համար։ Հավաքների անցկացման վայրը, ուսուցանողները, ուսումնանյութական բազան ընտրվել են այնպես, որպեսզի բարձր մակարդակով կազմակերպեն և անցկացվեն պլանավորված բոլոր պարապմունքները։ Պարապմունքներում հատուկ ուշադրություն դարձվեց անձնակազմի և տեխնիկայի անվտանգության կանոնների խստի պահպանմանը, հնարավոր չնախատեսված դեպքերի և պատահարների կանխմանը, սպառազինության ու տեխնիկայի նորոգմանը, ամենօրյա տեխնիկական ստուգման ու դրանց ձմեռային շահագործման ռեժիմին փոխադրմանը, զորատեսակների ու ստորաբաժանումների մարտական կիրառմանը, ռազմական գործողությունների ժամանակ հակառակորդի կենդանի ուժի ու տեխնիկայի ուսումնասիրմանը։